Ռուս-ուկրաինական պատերազմից վախեցած է շվեյցարացիների աչքը։ Հանկարծ գործը միջուկային զենքին չհասնի, նախապես ապահովագրվում են վտանգից։ Կարգի են բերում ապաստարանները, որ խաղաղ օրերին օգտագործում են որպես պահեստներ և գինու մառաններ։ Շվեյցարիայում 365,000 ապաստարան կա։ Ուկրաինական ճգնաժամը դրդել է շվեյցարիայի քաղաքացիներին հետաքրքրվել, թե որտեղ են գտնվում իրենց ռմբապաստարանները։ Ժնևի քաղաքացիների պաշտպանության պատասխանատուն ցույց է տալիս 500 մարդու համար նախատեսված Բեռնեքսի ապաստարանը։ Ժնևցիները մտահոգվելու պատճառ չունեն։ Մեզ անընդհատ հարցնում են, եթե օդային տագնապ հնչի կամ եթե համադաշնությունը հրաման արձակի, որ բոլորին ուղարկում է ապաստարաններ, մենք ուր գնանք։ Երկրի իշխանությունը հրապարակել է բունկերներում տեղերի թիվը, զգուշացրել ընտանիքներին մեկ շաբաթվա սնունդ կուտակել, պետք եղած դեպքում հետները վերցնելու համար։ Բեռնեքսի ապաստարանը մայրաքաղաքի կենտրոնում է։ Ունի 500 քառակուսի մետր մակերես, կան ննջասենյակներ, խոհանոցներ, սանհանգույցներ, բակ, որտեղ կարելի է 25,000 լիտր մաքուր ջուր պահել։ Օդափոխության իդեալական համակարգ է գործում, ասում է շվեյցարացի պաշտոնյան։ Այժմ մենք գտնվում ենք միջանցքում, որը տանում է դեպի ապաստարանից դուրս գալու երկրորդ մուտքի մոտ։ Եթե հանկարծ շենքը փլվի, ապաստարանը կանգուն կմնա։ Շվեյցարիայի միջուկային բետոնե ապաստարանները 1960-ականներին սառը պատերազմի ամենաթեժ ժամանակաշրջանում են կառուցվել։ Դրանք և պետական են, և մասնավոր, նախատեսված 9 միլիոն մարդու համար։ Թերեզա Կադայևչյան, Հայլուր։